Ինչ քաղաքական ուժերը մամուլն ու հանրությունը քննարկում են, թե ինչ ընթացք կունենա քվեարկությունը, ինչ տեխնոլոգիաներ կկիրառվեն, փորձենք հետադարձ հայացք դնել անցյալին և դիտարկել, թե ինչպես են անցել նախորդ 4 գումարումների մեր խորհրդարանների ընտրությունները. Այսպես ուրեմն, 1995 թվականի հուլիսի 5-ին Հայաստանի Հանրապետությունում կայանալու էին առաջին խորհրդարանական ընտրությունները։ Ընդ որում նույն օրը զուգահեռաբար անցկացվում էր նաև սահմանադրության հանդակվեն։ Հենց այդ հանդակվեի արդյունքներին էլ վերաբերում էին առաջին աղաղակող հայտարարություններն ապօրինությունների մասին։ Այդ պահին մեր երկրում գործող օրենսդրության համաձայն հանդակվեի դրված հարցը համարվում էր ընդունված, եթե դրա օգտին քվեարկել էին ընտրության մասնակիցների կեսից ավելին, բայց ոչ պակաս, քան ընտրական իրավունք ունեցող Հայաստանի քաղաքացիների 1/3-ը։ Քվեարկությունը պետք է ավարտվեր ժամը 20-ին, սակայն այդ պահին ընտրողների 1/3-ը չէր էլ մասնակցել քվեարկությանը։ Այսինքն, եթե անգամ ընտրատեղամասեր ներկայացած բոլոր քաղաքացիներն այո քվեարկած լինեին, միևնույն է, սահմանադրությունը չէր կարող ընդունվել։ Այդ պահին, իհարկե, այլ պատճառաբանությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշեց 2 ժամով երկարաձգել քվեարկությունը։ Քաղաքական ընդդիմությունը հայտարարեց, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը գերազանցել է իր լիազորությունները։ Բուն խորհրդարանական ընտրությունները բացահայտ կերպով ցույց տվեցին համամասնական ընտրակարգի առավելությունը մեծամասնականի հանդեպ։ Եթե համամասնական 40-տեղից 12-ը բաժին հասավ քաղաքական ընդդիմությանը, ապա 150 մեծամասնական ընտրատարածքից ընդդիմությունը հաղթեց միայն 4-ում։ Ընտրության անակնկալը հանդիսացավ ընտրություններից մի քանի ամիս առաջ հիմնադրված Շամիրամ կուսակցությունը, որը քվեարկության արդյունքում դարձավ երկրորդ խորհրդարանական ուժը։ 1999 թվականի մայիսի 30-ի ընտրություններն անցկացվեցին նոր ընտրական օրենսգրքով։ Կար 2 հիմնական նորամուծություն. նախ վերացվել էին շրջիկ քվեատուփերը, ապա ընտրողների ցուցակներում չընդգրկված անձինք քվեարկելու իրավունքը կարող էին վերականգնել դատարանում։ Շրջիկարկղերից հրաժարումը զրկեց հիվանդանոցներում ստացիոնար բուժում ստացող մարդկանց քվեարկությանը մասնակցելու հնարավորությունից։ Այս ընտրություններում աղաղակող քանակի էր հասնում այն անձանց թիվը, ում մոռացել էին ընդգրկել ընտրողների ցուցակում։ Հայաստանի գրեթե բոլոր դատարաններում այդ օրը հերթեր էին, դատավորներն աշխատում էին անասելի ծանրաբեռնվածությամբ, սակայն ոչ բոլոր քաղաքացիներն էին դիմում դատարան։ Շատերը ցուցակներում ընդգրկված չլինելու պատճառով հրաժարվում էին քվեարկությանը մասնակցելու մտքից։ Տեղական դիտորդների գնահատականներով 99-ի ընտրությանը տեխնիկական պատճառներով չկարողացավ մասնակցել ընտրողների մոտ 20%-ը։ Ընտրություններում հաղթած միասնություն Դաշինքի առաջնորդներից Վազգեն Սարգսյանը, որ հայտնի էր իր ուղղամտությամբ, ի պատասխան լրագրողների հարցման հայտարարեց, որ եթե ինքն էլ ընդգրկված չլիներ ընտրողների ցուցակում, դժվար թե դատարանի միջոցով վերականգնվեր։ Այս ընտրություններում այլ խախտումներ ևս տեղ գտան։ Կուտակումներ տեղամասերում, առանձին տեղամասերում քվեարկության ընթացքի դադարեցում մինչև 40 րոպեով, չկնքված չհրկիզվող պահարաններ, ընտրողներին միկրոավտոբուսներով տեղամասեր հասցնել, այս ամենի վերաբերյալ ինֆորմացիան հրապարակվեց զանգվածային լրատվամիջոցներում, նաև դիտորդների տեսքով տեղ գտավ միջազգային դիտորդների գնահատականներում։ Սակայն հանրության գնահատականներում 99-ի ընտրություններով ձևավորված խորհրդարանը ամենալեգիտիմն է եղել։ Այս ընտրության նորահայտ հաջողակն էլ եղավ օրինաց երկիր կուսակցությունը, որը ստեղծված լինելով ընտրություններից ընդամենը 1 տարի առաջ հաղթահարեց 5%-ի արգելքը։ 2003-ի մայիսի 25-ին կայացած 3-րդ գումարման ազգային ժողովի ընտրություններն առաջինն էին, որ անցկացվեցին թափանցիկ քվեատուփերով։ Սակայն այս ընտրությունն առաջինն էր բարեբախտաբար նաև միակը, որ քվեարկության օրը սպանության դեպ կարձանագրվեց։ Արարատի մարզի Շահումյան գյուղում արձակված հրազենային կրակոցից 1 քաղաքացի մահացավ, 3-ը ստացան մարմնական վնասվածքներ։ Ընտրախախտումների վերաբերյալ բազում հայտարարություններ եղան, սպառնալիքներ էլ եղան վստահված անձանց, լրագրողների և անգամ միջազգային դիտորդների նկատմամբ։ Եղան արձանագրությունների կեղծման, քվեաթերթիկների լցոնման փաստեր, ինչը հիմք տվեց ընդդիմադիր թեկնածուներին և քաղաքական ուժերին հայտարարելու, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովն ուղղակի զբաղվել է թվանկարչությամբ։ Ամենակասկածելի փաստը, որ արձանագրվեց ընտրության օրը, քվեարկությանը մասնակցածների պաշտոնական թվի էական աճնե քվեարկության վերջին կես ժամում, պաշտոնապես այդ կես ժամվա ընթացքում քվեարկել է Հայաստանի ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների 8%-ը, ինչին դժվար է հավատալը, եթե հաշվի առնենք, որ դրան նախորդող 11.5 ժամում քվեարկել էր 41%-ը։ Այս ընտրության նորահայտ հաջողակը գործարար Գուրգեն Արսենյանի միավորված աշխատանքային կուսակցությունն էր։ 2007-ի մայիսի 12-ին կայացած 4-րդ գումարման ազգային ժողովի ընտրություններում երևացող խախտումները համեմատաբար քիչ էին։ Իրականում նորացվել էին տեխնոլոգիաները։ Նախ ահռելի դերակատարում ունեցող ընտրակաշարքը, ընտրախախտում, որը կարող է զանգվածային բնույթ կրել, սակայն չի արձանագրվում ընտրատեղամասերում։
Ընդդիմադիր իմպիչմենտ դաշինքի ղեկավարը հայտարարեց, որ 400,000 կեղծ անձնագիր է տպագրվել, որոնցով քվեարկություն են իրականացրել տվյալ տեղամասերի հետ իրականում կապ չունեցող անձինք։ Մեծ դերակատարում ունեցան նաև միկրոավտոբուսներով ընտրողներին տեղամասեր բերողները։ Այս երևույթն արդեն հիմնավոր էր արմատավորվել։ Արձանագրվել էին նաև զինվորականների շարքով տեղամասեր բերելու փաստեր։ Նաև լիազոր մարմնին չէր ներկայացվել գործուղված ոստիկանների ցուցակը, որոնք քվեարկության օրը ծառայություն իրականացնելու վայրում քվեարկելու հնարավորություն էին ստանում։ 5-րդ գումարման խորհրդարանի ընտրությունը մայիսի 6-ին է։ Մայիսի 7-ի առավոտյան հայտնի կդառնա նախկին տեխնոլոգիաներից որոնք են ապացուցել կենսունակությունը, ինչ նոր տեխնոլոգիաներ են կիրառվել, իսկ գուցե այս անգամ իշխանության կամքը և ընդդիմության վերահսկելու կարողությունը բավականացնեն իսկապես ազատ ընտրություն կազմակերպելուն։